Ես ասում եմ մենք Ռուսաստանի Դաշնության չենք վիճել, չենք վիճում, չենք վիճելու։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ապրիլի 1-ին կայացած հանդիպումից անցել են շաբաթներ։ Չնայած հայկական կողմի հավաստիացումներին, թե բանակցությունները կառուցողական էին, բիզնեսը եւ քաղաքացիները դժգոհում են արձանագրելով, որ Մոսկվան փոխել է իր վերաբերմունքը։ Վարչապետի մարզային այցերի ժամանակ քաղաքացիները նրան մեղադրել են Ռուսաստանի հանդեպ իշխանությունների որդեգրած քաղաքականության բացասական հետևանքների համար։ Ինչ ալնելու մեր այս վիճակը Ռուսաստանի հետ։ Գնացին իմ պասպորտը, քերեցին անուլիրը վտարին, տեխնիկաներս մնաց ընդեղ, տունս ընդեղ, կնիկ երեխա ընդեղ, մորս գերեզմանն ընդեղ։ Վարչապետի վարած քաղաքականության հետ հաշտ չեն նաև հայ գործարարները։ Փաշինյանն ապրիլի 13-ին հանդիպել էր խոշոր բիզնեսի ներկայացուցիչների հետ եւ հավաստիացրել, որ դժվարությունները կհարթվեն։ Իմ հիմնական ուղերձը այն է, որ մենք գոլային իրավիճակը ստեղծել ենք, այդ թվում մեր տնտեսության համար մեզ հարկավոր է կարողանալ այդ իրավիճակը շարունակական անդադ օգտագործել։ Եվ չնայած կառավարության հրապարակած տեսանյութում միայն Ռուսաստանի Դաշնության թեմայի հետ կապ չունեցող հատված էր, սակայն հանդիպման մասնակիցները ԶԼՄ-ներին պատմել են, որ նույնիսկ բացեիբաց դժգոհել են կառավարության վարած քաղաքականությունից։ Հատկանշական էր, որ վարչապետի հետ հանդիպմանը չեն մասնակցել գործարարներ Սամվել Կարապետյանի եւ Գագիկ Ծառուկյանի ընկերությունների ներկայացուցիչները։ Մոսկվայի ազդակները սկսել էին հանդիպումից մի շաբաթ հետո, երբ ապրիլի 7-ին Ռուսաստանի Դաշնության կարգավորող մարմինը դիմել էր դատարան Պրոշյանի կոնյակի գործարանին արտահանման լիցենզիայի զրկելու հայցով, իսկ ապրիլի 12-ին իրավապահները նոր ընթացք էին տվել ջերմուկի վերաբերյալ 5 գործին, չնայած այն հանգամանքին, որ փորձաքննության հերքվել էր բուն հանքային ջրի հետ կապը այդ գործին։ Հանդիպման հրապարակային հատվածը շարունակվեց 40 րոպե, որին հաջորդեց ավելի քան 2 ժամ տևած առանձնազրույցը։ Мы видим, что внутриполитические процессы в Армении набирают обороты и скоро выборы. На что хотел бы в этой связи обратить внимание, несколько вещей хотел бы затронуть. Կողմերը չթաքցրին հակասությունները եւ բացահայտ խոսեցին դրանց մասին։ Конечно, самый чувствительный вопрос до сих пор, мы это понимаем, мы с вами часто об этом говорим, это все, что связано с Карабахом. До сих пор возникают вопросы и какие-то претензии к организации договора о коллективной безопасности, ОДКБ. Здесь мы тоже должны точку поставить, и было бы лучше, если бы это не было такой частью внутриполитического процесса, особенно в ходе предвыборной кампании. Да, мы признали Карабах в составе Азербайджана, но мы сделали это только после того, как высшее руководство Российской Федерации дважды публично об этом говорил. Առաջի անգամ այդպես բացահայտ խոսքը գնաց Հայաստանի ներքաղաքական process-ների մասին, որտեղ նախկինում Ռուսաստանը իհարկե ունենալով դիրքորոշում ինչ-որ գործընթացների մասին Հայաստանում, ելի այդ մակարդակի վրա այդպես բացահայտ դրա մասին չէր խոսում։ У нас в Армении очень много друзей. Нам бы очень хотелось, чтобы все эти политические партии, политики смогли принять участие в этой внутриполитической работе в ходе выборов. Некоторые, я знаю, находятся в местах лишения свободы. У нас нет местах не столь отдаленных участников политического процесса. Փորձագետների կարծիքով Մոսկվայի հրապարակային դժգոհությունն ու տնտեսական ազդակները վկայում են հարաբերությունների նոր փուլի մասին։ Մոսկվան դժգոհությունները հանրայնացնում է հերքելու այն թեզը, թե Ռուսաստանը խնդիրներ չունի Հայաստանի հետ եւ ասելու Երևանի հնչեցրած պաշտոնական տեսակետները ռուսական կողմն ընկալում է որպես քննադատություն իր հասցեին։ Կարծես թե կար ակնարկ, որ Ռուսաստանը չի ցանկանում, որ Հայաստանում տեղի ունենային, ինչ ունեցան Մոլդովայում ընտրություններից 2 օր առաջ 2 ռուսամետ կուսակցության մասնակցություն արգելվեց Կատարանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ։ Այդպես ասվեց, որ Ռուսաստանը չի ցանկանա, որպեսզի նման բան տեղի ունենա նաև Հայաստանում։ Փաշինյանի կողմից հանդիպումը հաջող որակելը փորձագետները բացատրում են հարաբերությունների կառուցողական կողմն ընդգծելու փորձով։
Ենթադրելու այո, գուցե անհատեցախտիկների հանդիպման ժամանակ եւ հատկապես եթե եղել է ավելի նեղ ձևաչափով աշխարհաշ հանդիպում, գուցե ինչ-որ դրական բանավաճություններ դեռ բերվել, բայց կարծես թե բանավաճություններ չեն հրապարակվում։ Հարությունովի խոսքով Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն ուզում ընդունել, որ խնդիրներն այդքան շատ ու խորն են ռուսական կողմի հետ։ Կա ձգտում ներքաղաքական լսարանի համար նվազեցնել էլի իրավիճակի լրջությունը կամ խնդիրները։ Պողոսյանի դիտարկմամբ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի հարցազրույցը հստակ ազդակ էր Հայաստանի ղեկավարության խոսքի եւ գործի հնարավոր անհամապատասխանության վերաբերյալ։ Շատ խնդիրներ են ու թե Հայաստանի ղեկավարության խոսքի եւ գործի իրար չի համապատասխանում, խոսքով նշվում է ռուսական եկամարության եւ ԵԱՏՄ-ից ռուս գալու մտադրությունների բացակայության մասին, մինչդեռ իրականում ուղղակի քայլեր են արվում ռուսական բիզնես Հայաստանից դուրս մղելու ուղղությամբ։ Այսինքն ընդհանուր Հայաստանում կա մտահոգություն, կա որոշակի դժգոհություն Հայաստանի կառավարության քայլերից եւ այսպես ասենք կա նաեւ ակնարկ, որ եթե այս գործողությունները շարունակվեն, ապա դրանք, այսպես ասենք, հանգիստ են մի իրավիճակի եւ Ռուսաստանը ինքը ստիպված կլինի պատասխան քայլեր ձեռնարկել, չէ՞ քաղաքականների տրանդ ավելի ոչ մի խնդիր չունենա, բայց այ ավելի շատ լայն բանկվածներ, այսինքն միջի-միջակայական քաղաքացիներ, իրենց կենսամակարդակի կամ իրենց սեփական գրպանի վրա կարող են զգալ այդ քաղաքականության հետևանքները։ Ինչ ալնելու մեր վիճակը էս է Ռուսաստանի հետ։ Դա երբ է տեղի ունեցել։ 3 օր առաջ են ընձյուղարկել։ Ինչի՞։ Որովհետև երևի անձնագրի մեջ խնդրեմ ա եղել իրավական։ Չէ, պրյամո ռուսներն ասում են, որ պետք չէր, որ մեր հետ ասում մեր բանի հետ, Պուտինի հետ պետք չէր այդպես խոսալ։ Այդպես են ասում, համի ոնց հասկանանք ինչ ալնելու, մեռնելու եք տեսաղ։ Եղբայր նախ կենթանի եք։ Փաշինյանի հաջող գնահատականին հաջորդեցին Երևանի կոշտ արձագանքները։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը չբացառեց ԵԱՏՄ-ից դուրս գալը պատժամիջոցների դեպքում։ Հայաստանի Հանրապետությունն իր որոշումը կայացնի եւ դուրս կգա վերջնականապես թե ՀԱՊԿ-ից, թե ԵԱՏՄ-ից եւ մնացած կառույցներից, բայց չեմ կարծում, որ դրան կգնա կհասնի։ Իսկ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը շեշտեց Հայաստանի եւ Միության փոխադարձ տնտեսական կախվածությունը։ Հայաստանի ԵԱՏՄ-ին շատ պետք է, իմ կարծիքով, եւ այդ կարեւորությունը հաստատ գազինից իմ կարծիքով ավելի կարեւոր ու թանկարժի։ Եվ հավես այս աշխարհում ոչ մի բան անվճար չի, այդ թվում գազի գինը։ Եվ գազի գինը, որ Հայաստանում $155 է, դա մեր գեղեցիկ աչքերի համար չի։ Փորձագետները նշում են, որ իրավիճակի սրմանը կհանգեցնի նաև պաշտոնական Երևանի արձագանքը։ Հարությունովի կանխատեսմամբ թրիփ նախաձեռնության եւ երկաթուղային կոնցեսիայի շուրջ տարաձայնությունները կարող են լարվածության նոր փուլի հանգեցնել։ Հայաստանի իշխանությունները բարձր չեն ուզի ընդունել, որ խնդիրները այդքան շատ են ու խոր են ռուսական կողմի հետ։ Բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականությունը ենթադրում է, որ մենք պետքա լավ հարաբերություններ պահպանենք Ռուսաստանի Դաշնության հետ։ Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների հանդիպումն ու դրան հաջորդած զարգացումները վերհանեցին հայ-ռուսական հարաբերություններում կուտակված խնդիրները, հատկապես նախընտրական այս փուլում։ Թե արդյոք կողմերը կգան իրավիճակի հետագա սրման, թե կկարողանան գտնել փոխզիջումային լուծումներ, ցույց կտա ժամանակը։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները դեռևս մնում են Երևանի եւ Մոսկվայի փակ դռների հետևում։ Մինչ այդ իշխող կուսակցությունն իր նախընտրական հոլովակներում արդեն իսկ հակադրում է դեպի Եվրամիություն եւ Ռուսաստան ձգտող քաղաքական ուղղությունները, քաղաքացիներին զգուշացնելով սոցիալական ցանցերի հնարավոր սահմանափակումների եւ այլ վտանգների մասին։ Արաքսիա Սնխչյան, Armenia Today։